Кристаллайн, Амов Джур, Патмаканах Пюриц. Բարև ձեզ, Անդրանիկ, շնորհակալ եմ, որ համաձայնեցիք այս զրույցին, երկար ժամանակ է չենք զրուցել, մի քանի հարցեր կան, որոնց հետ կապված կուզենք լսել ձեր գնահատականը, և երևի թե սկսենք վերջից, եկեք ավելի շատ միջազգային տարածաշրջանային ինչ-որտեղ նաև հարցեր քննարկենք, այսինքն հարցեր, որոնք անմիջական ազդեցություն ունեն տարածաշրջանում հիմնավորապես մասնավորապես մեզ վրա նաև։ Իրանը բալիստիկ հրթիռներ ուղարկեց, արձակեց Իրաքում Մոսադի և ԱՄՆ բազաների վրա, երեք արդեն Պակիստանի ուղղությամբ, Պակիստանի պատասխանն այսօր առավոտյան չուշացավ, իրանական կողմը արդեն զոհեր ունի, ըստ էության շատերի պնդմամբ այն փորձերը, որ Իրանին ամեն կերպ փորձում են ներկաշել մեզ պատերազմի մեջ, կարծես թե իրականություն է դառնում, խնդրեմ ես մասով ձեր գնահատականը։ Բարև ձեզ, Մարիամ, շնորհակալ եմ ինձ հետ կապ հաստատելու համար, այո, ճիշտ եք ասում, որ առաջին հերթին երևի պետք է սկսենք միջազգային ասպարեզում տեղի ունեցող իրադարձություններից խոսել, որովհետև իրենք նախ վերաբերվում են ամբողջ աշխարհին այդ գործընթացներին, իսկ մեր տարածաշրջանում տեղի ունեցող իրադարձությունները անուղղակիորեն կապ ունեն այդ միջազգային իրադարձությունների հետ, դրա համար որպեսզի ընկալենք և հասկանանք, թե ինչ է տեղի ունենում Հարավային Կովկասում, ինչ է տեղի ունենալու մոտ ապագայում Հայաստանի հետ, ապա պետք է անպայման անդրադառնանք այդ իրադարձություններին։ Ստեղ տեսեք, այո, դուք ճիշտ եք մատնանշում, որ Իրանին ամեն կերպ փորձում են ներգրավել այդ պատերազմի մեջ, որը տեղի ունենում այսօր, օրինակ, Պաղեստինում, հա, սեկտոր Գազայում, բայց նաև ժամանակին փորձում են Իրանին ներգրավել այն պատերազմի մեջ, որ տեղի ունենում Սիրիայում, հետագայում նաև Իրաքում, խոսքը գնում է այդ տերորիստական ահաբեկչական խմբի մասին, որը գրավել էր զգալիորեն մեծ տարածքներ, Սիրիայի և Իրաքի տարածքները, և իրանց հետագա նպատակն հենց Իրանն էր, բայց փաստացի այն ժամանակ այդ պլանները չստացվեց իրագործել, ներքաշվեցին այդ խնդիրների մեջ նաև Ռուսաստանի Դաշնությունը, ներքաշվեց Թուրքիան, Իրանը իհարկե ներքաշվեց և այդ ուժերի մոտ չստացվեց ուղիղ միայն Իրանին ներգրավել պատերազմի մեջ, որպեսզի շատ կտրուկ հարված հասցնել Իրանին։ Այսօր այն ինչ տեղի ունենում, ես կարծում եմ, ստեղ մենք պետք է հետևալ կերպ ընկալենք այս իրադարձությունները, որ Իրանը շատ լավ հասկանում է, որ այդ ահաբեկչական խմբերը, որոնք ձևավորվել էին և տարիներ շարունակ օգտվում էին ֆինանսավորման աջակցությամբ Միացյալ Նահանգների կողմից, Մեծ Բրիտանիայի կողմից, Իսրայելի կողմից, և իհարկե այդ ահաբեկչական խմբերը Իրանում շատ լավ հասկանում են, որ հետագայում նորից փորձելու են իրենց ուժը օգտագործել Իրանի դեմ, Իրանը ուղղակի այդ հարվածները հասցնում է մեկ նպատակով՝ իր անվտանգությունը ապահովելու համար։ Գիտեք, միջազգային իրավունքի մեջ կա այդպիսի կետ, որ եթե քո տարածքի մոտ դու տեսնում ես, որ կան ինչ-որ կուտակումներ, հատկապես ահաբեկչական խմբերի կուտակումներ, որոնք սպառնալիք են ներկայացնում քո անվտանգության համար, քո սուվերենության համար, անկախության համար, դու այդպիսի իրավունք ունես այդ հարվածները հասցնելու։ Հիմա Իրանը օգտվում է այդ առիթից և այդ հարվածները հասցնում է։ Տեսեք, այն նույնը, ինչ անում է, օրինակ, Միացյալ Նահանգները, չնայած դա մենք պետք է միանշանակ այլ կերպ ընկալենք, որովհետև ուր է Միացյալ Նահանգները։ Միացյալ Նահանգներն էլ, տեսեք, 3 հարված հասցրեց Յեմենին արդեն, խնդրեմ։ Բայց ստեղ տեսեք, հիմա այդ օրինակը ես փորձում եմ վերել Միացյալ Նահանգների և Յեմենի տարբերակը, իհարկե Միացյալ Նահանգները այդպես են դիտարկում, որ օգտվում են միջազգային իրավունքից և այդ հարվածները հասցնում են, բայց իրենց պարագայում դա ուղիղ այդ անմիջապես վտանգը չկա Միացյալ Նահանգների համար, որովհետև որտեղ է գտնվում Միացյալ Նահանգները և որտեղ է գտնվում Յեմենը։ Իսկ Իրանի պարագայում ակնհայտ է, որ այդ վտանգները կան, դրա համար Իրանը օգտվում է արդից և այդ հարվածները հասցնում է, շատ կտրուկ հարվածները հասցնում, շատ ուղիղ այդ, որտեղ պետք է այդ հարվածները հասնում է, և խաղաղ բնակչությանը վնաս չի բերվում, միայն այդ ահաբեկչական խմբերին են հասցնում վնասը, և նաև այն ուժերին, որոնք անօրինական գտնվում են Սիրիայի և Իրաքի տարածքում, խոսքը գնում է Միացյալ Նահանգների, Մեծ Բրիտանիայի և Իսրայելի
խմբերի մասին, ռազմական խմբերի մասին, որոնք խախտելով այդ երկու պետությունների տարածքային ամբողջականությունը, ապօրինի փաստացի գտնվում են Սիրիայի եւ Իրաքի տարածքում եւ փորձում են այնտեղ ձևավորել այդ տերորիստական խմբերը, նորից վեր ձևավորել, որ հետագայում օգտագործեն Իրանի դեմ։ Սրանով է սա, սա մենք այսպես ենք ընկալում եւ հասկանում, բայց այն, որ ինչ տեղ ունենում Իրանա-Պակիստանյան սահմանում, սա մի փոքր այլ պատմություն է, փաստացի Իրանի եւ Պակիստանի միջև ապրում են բելուջիներ, դա պարսալեզու, հա, պարսիկներին մոտ ազգ է, որը ունի սեպարիստական նպատակներ, և տարբեր ուժեր, առաջին հերթին Միացյալ Նահանգները, Մեծ Բրիտանիան, նաև Իսրայելը փորձում են օգտագործել այդ ազգը, այդ ժողովրդին Իրանի դեմ և ինչու ոչ նաև Պակիստանի դեմ։ Հիմա ամբողջ խնդիրը նրանում է, որ այդ ազգը բաժանված է պետությունների միջև, փաստացի մի մասը բնակվում է Իրանի տարածքում, մյուսը Պակիստանի տարածքում, և այն ուժերը, որոնք բնակվում են օրինակ Պակիստանի տարածքում, Պակիստանի հատուկ ծառայությունները փորձում են օգտագործել իրենց շահերին եւ ուղղորեն դեպի Իրան, եւ նրանք, ովքեր բնակվում են Իրանի տարածքին, Իրանի հատուկ ծառայություններն են փորձում իրենց օգտագործել Պակիստանի դեմ։ Դրա համար այս փող հարվածները, որ տեղի ունեցավ, փաստացի այդ հարվածները հասցնում են հենց այդ ուժերի նկատմամբ, այդ խմբավորումների նկատմամբ, եւ երկու պետությունն էլ վնասը հասցնում են այդ Բելուջի ազգին։ Ստեղ ես չեմ կարծում, որ սա կհասցնի գբերի նրան, որ մեծ պատերազմ տեղի կունենա Իրանի եւ Պակիստանի միջեր, որովհետեւ երկու պետություններն էլ շատ լավ հասկանում են, որ եթե այդ պատերազմը տեղի ունեցավ, ակնհայտորեն դրսի ուժերը փորձելու են օգտվել ստեղծված իրավիճակից եւ մեծ վնաս հասցնեն համ Իրանին, համ էլ Պակիստանին։ Դրա համար ես կարծում եմ, որ մոտ ապագայում արդեն հանդիպումներ կարող են տեղ ունենալ, գուցե այդ հանդիպումները առաջին փուլում լինեն գաղտնի, բայց հետագայում այդ հանդիպումները հրապարակամ են լինելու, և երկու պետությունների միջով գուցե ինչ-որ համաձայնագրություն ստորագրվի, որ հարվածները դադարեցնեն։ Մեծ պատերազմ այդ ուղղությամբ ես չեմ տեսնում, դժվարանում եմ ասել, որ այդ մեծ պատերազմը կարող է լինել Իրանի և Պակիստանի միջև, բայց այն, ինչ տեղ ունենում օրինակ սեկտոր Գազայում, Պաղեստինի տարածքում, սա է վտանգավոր, որովհետև հենց ստեղ են փորձում ներգրավել այն ուժերին, ովքեր ֆինանսավորվում են, օժանդակվում են Իրանի կողմից, որպեսզի հետագայում նաև Իրանին ներգրավեն այդ պատերազմի մեջ, և ստեղ է վտանգը, որովհետև մենք տեսնում ենք, որ բայց հիմա արդեն իսկ արձակված հրթիռները ներողություն, էլի ռեպլիկի կարգով, չգիտեմ, վստահ եմ դուք հետևել եք ու գիտեք փորձագետներն, օրինակ Երևան Համբարձումյանը, ռազմական փորձագետը, մեզ հետ զրույցում մանրամասն նկարագրում էր, թե ինչ հրթիռների մասին է խոսքը, որոնք արձակել է Իրանը, չգիտեմ, սա այլևս պատերազմի մեջ ո՞նց են ներքաշվում, եթե այլևս ներքաշված չեն։ Չէ, այն ինչ մասին խոսում է ռազմական փորձագետ Վահան Համբարձումյանը, դա այլ հարց է, ինքը կարող է իր գնահատականը տալ, թե ինչ տեխնիկա է օգտագործվել, ինչ հրթիռներ են օգտագործել, բայց ես խոսում եմ այլ ոլորտի մասին, ես որպես ռազմական փորձագետ ելույթ չեմ գալիս, ես խոսում եմ միջազգային հարաբերությունների մասին եւ այն իրադարձությունների մասին, որոնք տեղ են ունենում Միջին Արևելքում, եւ ստեղ այդ պատերազմները իհարկե լոկալ իրենք կան, առկա են, և ես անցած տարի էլ դրա մասին խոսում, որ քանի որ աշխարհակարգն է փոխվում, ակնհայտ է, որ այդ լոկալ պատերազմները իրենք գնալով շատանալու են, բայց լոկալ պատերազմ չի նշանակում մեծ երրորդ համաշխարհային պատերազմ, լոկալ պատերազմները տեղի են ունենում հենց այդ հիբրիդային պատերազմի գաղափարի շուրջ, այսինքն կան պետություններ միջազգային ասպարեզում, կան ուժեղ պետություններ, ինչպիսին են օրինակ Չինաստանը, ինչպիսին են օրինակ Ռուսաստանի Դաշնությունը, ինչ որ չափով Եվրամիության որոշ պետություններ, Գերմանիան, ընդեղ Ֆրանսիան, Մեծ Բրիտանիան, Միացյալ Նահանգները, Իսրայելը, Թուրքիան, եթե խոսում ենք արդեն մեր տարածաշրջանի մասին, Թուրքիան է, Իրանը, Պակիստանը, Հնդկաստանը, այսինքն այդ պատերազմ, այդ պետությունները տարբեր այդ լոկալ պատերազմներում իրենք իհարկե իրենց ազդեցությունը ունեն, եւ այն, որ Իրանը ինչ որ հրթիռները օգտագործել Սիրիայի եւ Իրաքի տարածքում եւ վերջին տասնամյակների ընթացքում այդպիսի հրթիռներ չի կիրառել, դա չի նշանակում, որ Իրանին ներգրավել են պատերազմի մեջ, ներգրավում է լինելու է այն դեպքում, եթե իրանական
զորքերը օրինակ հայտնվել սեկտոր գազայում։ Այդ դա կլինի, որ Իրանի ստացվեց ներգրավել սեկտոր գազայում Պաղեստինում պատերազմի մեջ։ Կամ եթե իրանական զորքերը պաշտոնապես, եւս շատ կարեւոր է դա, պաշտոնապես հայտնվեն օրինակ Եմենում, որովհետեւ եթե մենք խոսում ենք ոչ պաշտոնական տվյալների մասին, ակնհայտ է, որ բարձր աստիճան օֆիցերներ տարբեր տեսակի Իրանից մասնակցում են եւ Լիբանանում կան իրենք այնտեղ իրադարձություններում եւ Եմենում կան եւ տարբեր այլ պետությունների տարածներում կան նույն Սիրիայում եւ Իրաքում, բայց դա չի նշանակում, որ Իրանը մասնակցում է պատերազմի մեջ։ Եթե հիշում եք 2013-14 թվականից, երբ որ Դոնբասում սկսվեց այդ պատերազմը, շատ փորձագետներ եւս ասում են, որ Ռուսաստանը ներգրավել եւ այլն, բայց Ռուսաստանը ասում է, որ ներգրաված չեն պատերազմի մեջ։ Եվ դա փաստացի այդպես էր, որովհետև պաշտոնապես Ռուսաստանը ներգրավված չէր այդ պատերազմի մեջ, բայց մենք բոլորս էլ հասկանում ենք, որ Ռուսաստանից դաբրավոլչեսկի ձորքերը հայր են ձևավորվում եւ ուղարկվում են Դոնբաս, եւ զենքերը այնտեղ գնում Ռուսաստանից, եւ աջակցություն կար ֆինանսական, բայց զորքերը պաշտոնապես ռուսական չկային։ Եվ միայն վերջին էս փուլում, վերջին 2 տարին է, որ փետրվարից 2022 թվականից ռուսական զորքերը պաշտոնապես գտնվում են Ուկրաինայի տարածքում, այնտեղ պատերազմում են, եւ հենց դա է կոչվում ներգրավել պատերազմի մեջ, երբ որ դու պաշտոնապես ես ներգրավում պատերազմի մեջ։ Բայց այս պարագայում ես կարծում եմ դեռևս վաղ է խոսել նրա մասին, որ ինչ որ ուժերին ստացվել է Իրանին ներգրավել պատերազմի մեջ։ Դեռևս Իրանը ինքնապաշտպանության այդ գոտում է, ինքը պաշտպանում է միայն իր պետական շահերը եւ ապահովում է իր անվտանգությունը, նաեւ կիրառելով հրթիռային հրթիռները, զենքերը այդ պետությունների տարածներում։ Շատ լավ, անցնենք մյուս հարցին։ Գիտեք, որ Ալիևը ամեն օր գրեթե ամենօրյա ռեժիմով սպառնալիքներ է հնչեցնում, խոսում այն մասին, որ Հայաստանի Հանրապետությունը հիմնվել է, ստեղծվել է պատմական Ադրբեջանի հողերի վրա, որ Ջերմուկը իրենց պատմական հողն է, եւ գիտեք, օրերս նաեւ հստակ մերժեց Նիկոլ Փաշինյանի առաջարկը զորքերը հայելային տարբերակով հետ քաշելու։ Նախ ինչ է նշանակում զորքը քո իս տարածքից հետ քաշես, մեկը Սյունիքից, երեք Պարամբաբրոջան ասում է, դու որ հետ ես քաշում, հայտնում ես Նախիջևանում, հետո ինչպես է լինելու Աստված մի արած թե պատերազմ, եթե սկսվի, դու ինչպես ես զենք մատակարելու, ինչպես ես հասցնելու զինամթերք եւ մարդուշ քո բանակին, քո զորքին։ Բայց այս ամենից զատ, գիտեք, Փաշինյանը գավառում, որ ես նախ կուզեմ ես ամենին հայելային հետ քաշման հետ կապված ձեր գնահատականը տակ, նաեւ Փաշինյանը գավառում էր օրերս եւ հայտարարում է, որ ըստ էության առաջին անգամ ինքը բացահայտեց, որ այլևս իրենց առաջ քաշած խաղաղության դարաշրջանը կարծես բայթում է, որովհետեւ Ալիևը չի ընդունում այդ առաջարկը, և ասած անգամ պատրաստ է և առաջարկում է միմյանց սպառազինության վերահսկման վերաբերյալ պայմանագիր կնքել։ Սրա վտանգներին կուզեմ նաև անդրադառնալ, համեցեք։ Տեսեք, նախ հայելային հետ քաշումը ես առաջին հենց օրվանից, երբ որ հնչեց այդ գաղափարը Հայաստանի վարչապետի կողմից, ես կտրուկորեն դեմ է և հետևյալ հարցը տվեցի, թե ինչ է նշանակում հայելային հետ քաշում այն պարագայում, երբ որ 2021 թվականի մայիսից եւ 2022 թվականի սեպտեմբերից ադրբեջանական զորքերը տարբեր ուղություններով ներգրավել են Հայաստանի Հանրապետության տարածք։ Արցախի մասին չի խոսքը, Հայաստանի Հանրապետության տարածք էին ներգրավել տարբեր ուղություններով, տարբեր ներգրավում էր տեղ ունեցել, այնտեղ սկսած 1 կիլոմետրից մինչև 5 կիլոմետր։ Այդպիսի տեղեկատվություններ կան, և վերջերս Ալիևը իր վերջին հարցազրույցում փաստացի հաստատեց այդ տեղեկատվությունները, որ այո, ադրբեջանական զորքերը օկուպացրել են Հայաստանի Հանրապետության տարածքները տարբեր ուղություններով, Տավուշի մարզից սկսած մինչև Սյունիք, և իրենք չեն պատրաստում լքել այդ տարածքները։ Եվ այդ պարագայում ինչ է նշանակում հայելային հետ քաշում, երբ որ թշնամու զորքերը արդեն իսկ գտնվում են քո տարածքում, իսկ դու առաջարկում ես իրեն, ասում ես, մենք էլի պատրաստ ենք հետ գնալ, չնայած դու արդեն ներգրավել ես, բայց մենք էլի պատրաստ ենք հետ գնալ, դու էլ մի քիչ հետ գնա էլի, սա է ստացվում։ Այսինքն Հայաստանի Հանրապետության տարածքում փորձում են ձևավորել ինչ որ բուֆերային գոտի, և իհարկե այդ բուֆերային գոտին իօքուտ է Ադրբեջանին։ Ադրբեջանը փորձում է ապահովել իր տարածքի անվտանգությունը, ի հաշիվ Հայաստանի Հանրապետության տարածքի և Հայաստանի Հանրապետության անվտանգությանը։ Այսօր Ադրբեջանի նպատակը դրանում է,
ձևավորել բուֆերային գոտի Հայաստանի Հանրապետության տարածքում։ Եվ հենց դրանով է պայմանավորված, որ իրենք մի քանի անգամ հարձակվեցին Հայաստանի վրա 2020 թվականի պատերազմից հետո և օկուպացրեցին որոշ ռազմավարական դիրքեր և այսօր վերահսկում են տարբեր տարածքներ Հայաստանի Հանրապետության տարածքում հենց։ Իրենք փորձում են այդ բուֆերային գոտին ձևավորել, բայց անգամ այս պարագայում տեսեք Ադրբեջանը մերժում է Փաշինյանի առաջարկը, որ հայելային հետ քաշում տեղ ունենա։ Իրենք արդեն ներգրավել են, հիմա իրենք ավելին են ուզում, հիմա այդ ներգրաված տարածքներից իրենք չեն պատրաստում հետ քաշվել, բայց ասում են՝ «Արի այս տարածքից նոր արդեն այդ բուֆերային գոտին ձևավորենք»։ Հասկանում եք, արդեն Հայաստանից տարածքը ուզում են այդ պոկեն, իրենցով անեն ու նորից մի հատ էլ տարածքում Հայաստանի ամբողջ այդ սահմանի ուղղությամբ ձևավորել բուֆերային գոտի։ Սա է Ադրբեջանի նպատակը։ Ինչ վերաբերվում է նրան, որ Նիկոլ Փաշինյանը առաջին անգամ, հա, երևի խոստովանեց, որ խաղաղության այդ պայմանագրից, խաղաղության դարաշրջան էին խոսում, չէ՞, հայկական խաչմերուկ էին ասում, հիմա փաստացի ինքը խոստովանեց, որ այդ ամեն ինչը շատ հեռու է իրականությունից, և չեն կարող դա չխոստովանել, որովհետև բոլոր փաստերը դրա մասին են խոսում։ Մենք ինչ կարծում եք, մեր հայրենակիցները կարծում են, բանուգործ չունեմ, հա, ես օրինակ իմ գործընկերները սենց եթեր ենք տալիս, գրառումներ ենք անում, փորձում ենք այս հարցազրույցների ընթացքում հասկացնել, որ Ադրբեջանը հարցակվել է, Ադրբեջանը գրավել է, մենք ինչա բանուգործ չունենք, փորձում ենք պանիկային ինչ որ այդ պանիկա առաջացնենք, թե փորձում ենք ի վնաս մեր պետության ինչ որ թեզեր առաջ բերենք, ոչ։ Մենք խոսում ենք իրականության մասին և փորձում ենք զգուշացնել մեր հայրենակիցներին, թե ինչ է տեղ ունենում Հայաստանում, ինչ է տեղ ունենում հայ-ադրբեջանական այդ այդպես կոչված բարեկացման այդ գործընթացում։ Իսկ փաստացի դա է տեղ ունենում, որ Ադրբեջանը գրավել է տարածքներ Հայաստանի Հանրապետության, Ադրբեջանը ցանկանում է նորից այլ տարածքների Հայաստանի Հանրապետության վրա ձևավորել բուֆերային գոտի իր ավտանգության համար, Ադրբեջանը ցանկանում է Հայաստանի Հանրապետությունից ստանալ էքստերիտորիալ միջանցք, այսինքն հայկական պագրանիչնիկները իրավունք չեն ունենա վերահսկել Ադրբեջանի Հանրապետության քաղաքացիներին և այն ապրանքը, որը ուղևորվելու է Ադրբեջանի տարածքից դեպի Նախիջևան։ Սա է Ադրբեջանի նպատակը և իրենք փորձում են դա իրականություն դարձնել։ Իրենք արդեն իսկ իրականություն դարձրեցին այն, որ Արցախը այսօր օկուպացված է։ Եվ դեֆակտո հայկական բնակչությունը այլևս Արցախում չկա։ Երբ որ սրա մասին էինք խոսում 5-6 տարի առաջ, երբ տեղի ունեցավ պետական հեղաշրջումը 2018 թվականի, շատերը ասում են, այսինչ չեք ասում, ոչ կարա այդպես բան լինի, որ Արցախը օկուպացված կլինի, որ Արցախը կհանձնեն, որ Արցախում գրեթե մեկ հայ չի մնա, այսինչի մասին եք խոսում, այդպես են, չէ՞ ասում։ Ինչ մեկնաբանություն չասես, ինչ ռեպլիկ չասես, սա ամեն մեկը իրեն թույլ է տալի գրել։ Դե թող հիմա գրեն, թող հիմա ասեն, այսինչ չեք ասում, ոչ թե Արցախը օկուպացված կլինի, բայց իրականություն դարձավ, չէ՞, որովհետև բոլոր փաստերը դրա մասին էին խոսում, որովհետև միջազգային ասպարեզում տեղի են ունենում գործողություններ, որոնք ի վնաս էին Հայաստանին, որովհետև Հայաստանի իշխանությանը հայտնվեցին ուժեր, որոնք ամեն ինչ անում էին, որ վնաս հասցնեն հայկական պետականությանը և Արցախին, և այդ ամեն ինչը տեղի ունեցավ։ Հիմա նոր փուլ ենք մենք հասել, և սրա մասին անցած տարվա ավարտին ես կարծեմ մեր հարցազրույցի ընթացքում ես բարձրացրեցի, որ բավականին մեծ է այդ ռիսկը, որ նոր պատերազմ կարող է տեղ ունենալ, և եթե առաջին այս տարվա առաջին կեսում Հայաստանը և Ադրբեջանը չգան համաձայնությանը, որ այդպես կոչված խաղաղության պայմանագիրը ստորագրեն, չնայած ոչ մի խաղաղության պայմանագիր չկա, դա ևս նոր կապիտուլյացիա է լինելու Հայաստանի կողմից, Հայաստանի իշխանությունները հաստատելու են, որ իրենք պատրաստ են գնալ նոր զիջումների առաջին հերթին միջանցքի վերաբերյալ, եթե դա տեղի չունենա, ապա նոր պատերազմ է լինելու, և բավականին մեծ է հնարավորությունը, որ այդ պատերազմը տեղի ունենա ամառվա վերջին և աշնան սկզբին։ Ներողություն, ռեպլիկի կարգով, երեք նորից պարոն Բագրատյանը մեր եթերում հայտարարեց, որ պատերազմի հավանականությունը 70% է, և նորից խոսելով
Այն իրողության մասին ինչու մենք այսօր կանք, սարսափելի է պատկերացնել, եթե Թշնամին հարցակ ու եթե իր, այսպես ասենք, նպատակը Սյունիքն է, ու Փաշինյան անիեն ինչի մասին այսօր հայտարարում է, Սյունիքը ամբողջությամբ կտրվելու է Հայաստանի մյուս հատվածներից եւ պատկերացնելու չէ, թե այնտեղ ինչ է տեղի ունենալու։ Այսինքն պատկերացնելու է, բայց բառերով նկարագրելու չէ։ Բայց հավատացեք, որ Ադրբեջանը չի պատրաստում բավարարվել միայն Սյունիքի մարսով։ Եթե հետևում եք իրենց լրատվականներին, իրենց փորձագետների նարատիվներին, թեզերին, որ հնչեցնում են, եթե հետևում եք անգամ իրենց բարձր աստիճան ուրեմն քաղաքական գործիչների հայտարարություններին, որ հնչում են այնտեղից, ռետորիկան, որ այնտեղից գալիս է Բաքվից, հավատացեք, իրենք չեն պատրաստում սահմանափակվել միայն Սյունիքի մարզով։ Եվ իրենք չեն պատրաստում սահմանափակվել Արցախով, ինչը մենք փորձում ենք հասկացնել մեր հայրենակիցներին եւ իշխանությանը, իշխանությունը դա չեն ուզում, չեն էլ ցանկանում հասկանալ, բայց հայրենակիցները անտարբեր գտնվեցին այդ հարցում։ Որոշ մասը մեր հայրենակիցների մտածում է, որ եթե մի բան տանք, մեզից կպրծնեն, всё, արեք տանք, հանգիստ ապրենք, այդպես չի։ Չի աշխատում այդ մեխանիզմը, հասկանում եք։ Հիմա միջազգային հարաբերություններում, եթե տեսնում եք, այն բալանսը, հա, որ կար ժամանակին, դա խախտվել է արդեն։ Ձևավորվում է նոր աշխարհակարգ։ Եվ ընթացքում, երբ որ ձևավորվում է նոր աշխարհակարգ, փաստացի քաոսային իրավիճակ է միջազգային հարաբերություններում։ Ով ինչ ուզում, անում է։ Մի պետությունը հրթիռներ է այլ պետության տարածքում ուղևորում, մյուսը գտնվում է օվկիանոսից այն կողմ, բայց հարձակվում է մի պետության վրա, որը իրենից 10,000 կիլոմետր հեռու է, ով ինչ ուզում անում է փաստացի։ Եվ այս պարագայում իհարկե Ադրբեջանը ցանկանում է հնարավորինս ավելի շատ ստանալ Հայաստանից։ Եվ իրենք չեն պատրաստում ոչ Արցախով բավարարվել, ոչ Սյունիքով, եթե պատերազմը սկսի, իհարկե հարցակվելու են Սյունիքի վրա, դա է իրենց նպատակը առաջին լինելու, որ այդ ուղիղ միջանցքը կապեն Ադրբեջանի եւ Նախիջևանի միջեւ։ Բայց իրենք ունեն նաեւ տարածքային նկարտումներ Տավուշի մարզի ուղությամբ, իրենք նաեւ խոսում են նրա համար, իրենք հայտարարել են, որ Տավուշի 8 գյուղերի հետևից իրենք գալիս են։ Միանշանակ, եւ գիտեք, նաեւ այդ անկլավների հարցը շատ հետաքրքիր։ Ես ցավում եմ, որ այսօրվա իշխանությունները սա էլ են թաքցնում մեր հայրենակիցներից, բայց խոսքը գնում է, գիտեք ինչի մասին, անկլավների մասին չի գնում, որ անկլավներ պետք է հանձնեն հայկական կողմը Ադրբեջանին, ադրբեջանական կողմը այլ առաջարկներ է անում, ես տարբեր աղբյուրներից եմ այս տեղեկատվությունը ստանում, որ այդ աղբյուրները միմյանց հետ կապ չունեն, որ այդպիսի տպավորություն ստեղծվեն, որ նույն տեղից է գալի, ոչ, տարբեր տեղերից գալիս է մի տեղեկատվություն, որ բանակցությունների ընթացքում ադրբեջանական կողմը հետևյալն է ասում. ոչ միայն պետք է ինձ անկլավները 10, որ գտնվում է օրինակ Տավուշի մարզում, հա, այդպես կոչված անկլավները, ես օրինակ այդտեղ ոչ մի անկլավ չեմ ճանաչում, չկա ոչ մի անկլավ, դա մեր Հայաստանի տարածքներն են, բայց ադրբեջանական կողմը խոսում է անկլավների մասին, Հայաստանի իշխանությունները եւս այդ թեզը օգտագործում է եւ ասում է, որ կան անկլավներ։ Հիմա Ադրբեջանը ասում է, ոչ միայն անկլավները պետք է տաս, այլ նաեւ Հայաստանի Հանրապետությունից պետք է ինձ տարածքներ տաս, որ ես անմիջապես կապ ունենամ այդ անկլավների հետ, որ ստիպած չլինեմ քո տարածքով անցնել։ Հասկանում եք ինչ է տեղի ունենում։ Եվ ես ցավում եմ, որ Հայաստանի իշխանությունները չեն ցանկանում խոսել այն ամենի մասին, ինչ տեղի ունենում։ Բայց չեն պատրաստվում իրենք խոսել, իրենք նորից վերջի պահին մեր հայրենակիցներին վերելու են այն փաստաթուղթը, որը օրինակ ստորագրվեց 2020 թվականի նոյեմբերի 9-ին, վերջի պահին, չէ՞, միայն իմացան մարդիկ, որ այդպիսի փաստաթուղթ է։ Հիմա նորից այդ փաստաթղթերը ինչ-որ քննարկում են, ԱԳՆ-ի միջոցով իրար ուղարկում են Բաքվից եւ Երևանից, բայց հասարակությունը, մարդիկ չգիտեն ինչի մասին են բանակցություններ տեղի ունենում։ Իմիջիալոց այն անդիմադի պատգամավորները, ովքեր ծանոթացել են Բաքվի ուղարկած առաջարկներին, պնդում են, որ իհարկե մանրամասներ չհայտնելով, ինչ որ կերպ չի թույլատրվում դա, պնդում են, որ այդ փաստաթղթերում որևէ խոսք չկա, որ Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը լինելու է 29,800 քառակուսի կիլոմետրի չափով, որևէ թիվ, որևէ չափ ու սահման, այսպես ասենք, Ադրբեջանը չի նշել։
Բայց Հայաստանի Հանրապետության իշխանությունները անգամ այսօր չեն իրենց վերահսկողության տակ չի գտնվում 29,800 քառակուսի կիլոմետր։ Ամբողջ խնդիրը դրանում է։ Եվ ավելին, Հայաստանի Հանրապետության տարածքը 29,800 կիլոմետր էլ չի, ավելին է, 31-32,000 քառակուսի կիլոմետր է, եթե մենք խոսում ենք խորհրդային Հայաստանի մասին։ Երբ որ Հայաստանը մտավ խորհրդային միության մեջ, իր տարածքը մոտավորապես 31-32,000 քառակուսի կիլոմետր էր։ Ոչ մի անկլավ Հայաստանի Հանրապետության տարածքում չի եղել երբևիցե, եթե օրինական մասը, օրինական ենք խոսում, բայց Հայաստանը ունեցել է այս կլավ Ադրբեջանի տարածքում, դա արցվաշենն է։ Ավելին, ժամանակին ուղիղ կապ է ունեցել այդ անկլավի հետ։ Այսինքն սահմանել չի եղել, ուղիղ կապ է եղել։ Այդ հետագայում են պոկել Արցվաշենը Հայաստանի տարածքից և Հայաստանի տարածքում ինչ-որ անհասկանալի անկլավներ են ձևավորել։ Բայց եթե մենք օրինական լեզվով ենք խոսում, իրավական հա, փաստաթղթերի մասին, Հայաստանի Հանրապետության տարածքում ոչ մի անկլավ չպետք է լինի։ Բայց Հայաստանը պետք է պարտադրի ադրբեջանական կողմին, որ իրենք լքեն բոլոր այն տարածքները, որոնք օկուպացրել են 1991 թվականից ի վեր։ Այդ տարածքները Տավուշի ուղությամբ, Գեղարքունիքի ուղությամբ, Սյունիքի, Վայոցորի ուղությամբ, այլ նաև Նախիջևանի ուղությամբ ուղությունից ունեն օկուպացված տարածքներ հայկական կողմը։ Եվ այդ տարածքները, եթե մենք ամբողջ վերցնենք, դա մոտավորապես 31-32,000 քառակուսի կիլոմետրը, ինչ 29,800 քառակուսի կիլոմետրի մասին է խոսում, որը անգամ այդ տարածքը չի վերահսկում այսօրվա իշխանություն Հայաստանի Հանրապետության։ Տեսեք, այսպիսի տեսակ է դեր կա, ասում են ԽՊԱԿ-ները այլևս հասկանում են, որ Հայաստանում իրենք չեն լինելու որոշողը և Հայաստանում այլևս որոշում կայացնելու է կամ Ռուսաստանը, կամ Ադրբեջանը։ Դրա համար իրենք փորձում են, այսպես ասել, ապագայի համար տեղավորվել, դիրքավորվել, օրինակ մասնավորապես այն ԽՊԱԿ-ները, որոնք մշտապես աչքի են ընկնում հակառուսական հայտարարություններով, հիմա խոսում են Ռուսաստանից պարազինություն ենք ձեռք բերում, Ռուսաստանի հետ պայմանավորվածություններ ունենք, մի փոքր դիրքորոշում են փոխել։ Մի մասն էլ խոսում է այն մասին, որ օրինակ Ալեն Սիմոնյանը հայտարարում է, որ երբ ադրբեջանցիները հայտարարում են Սևանում թեյ խմելու մասին, դա հայելային պատասխանն է տասնամյակներ շարունակ Բաքվում թեյ խմելու մասին մեր հայտարարություններին։ Եվ ասում են, ինքներդ տեսեք, այս գծի մեջ է։ Հիմա ես կխնդրեմ ձեր գնահատական տալ, խոսակցություններ կան, քաղաքագետներ կան, ովքեր պնդում են, որ այլևս ԽՊԱԿ-ները չակերտներում թռնում են Փաշինյանի վրայից։ Հնարավոր է դա, թե ոչ։ Նախ այն անձնավորության մասին, հա, որ խոսեցիք, այդ Ալեն Սիմոնյանի, ես մեր եթերի ընթացքում արդեն ասել էի մեկ անգամ, բայց ևս մեկ անգամ կրկնեմ, որ այդպիսի տպավորություն է ստեղծում, որ ինքը մրցակցության մեջ է ընկել ադրբեջանական պատգամավորների հետ, թե ով ավելի շուտ կկրկնի թութակի պես Իլհամ Ալիևի, ադրբեջանի նախագահի թեզերը։ Հիմա այդ թեզերը, հավատացեք, Ալեն Սիմոնյանի մոտ ավելի շուտ է ստացում կրկնել, քան ադրբեջանական պատգամավորների մեջ։ Դրա համար եթե մրցանակ ինչ-որ լիներ, հաստատ իրեն այդ մրցանակը կտային Ադրբեջանում, որ ամենաարագը, հա, կրկնող թութակը ադրբեջանական թեզերը Հայաստանի տարածքում։ Ես կարծում եմ, չգիտեմ, ինչ որ տես մրցանակ արժե էլի Ալեն Սիմոնյանի համար ստեղծել, հիմա կարողա մի քիչ երկար տես վերնագիրը տվեցի, բայց շատ կարող են ինչ որ կարճ վերնագիր տալ եւ այդ մրցանակը Ալեն Սիմոնյանին տամ, որովհետեւ ինքը արժանի է դրան։ Ինքը շատ արագորեն կրկնում է Իլհամ Ալիևի թեզերը։ Ինչ է նշանակում Հայաստանը 30 տարի շարունակ ինչ-որ տարածքային նկարտումներ ուներ Ադրբեջանի նկատմամբ, կամ չգիտեմ, կրկնում էր այն նույնը, ինչ անում էր այն նույնը, ինչ անում է այսօր Ադրբեջանը, այդ երբ է Հայաստանը տարածքային նկարտումներ ունեցել Ադրբեջանի նկատմամբ։ Եթե Հայաստանը տարածքային նկարտումներ ունենար Ադրբեջանի նկատմամբ, կօգտվեր ստեղծված իրավիճակից 1990-ականներին և կօկուպացրեր ամբողջ տարածքը Ադրբեջանի։ Բայց նման ցանկություն երբևիցե Հայաստանի Հանրապետությունը չի ունեցել։ Հայաստանի Հանրապետությունը ստիպված է եղել օգնել իր հայրենակիցներին, ում վրա հարձակվել էր Ադրբեջանը Արցախում, և միայն պաշտպանել է Արցախին, ոչ մի հարձակում Հայաստանի կողմից դեպի Ադրբեջան երբեք չի եղել, և սա է փաստը։
Դրա համար այնինչ խոսում է Ալեն Սիմոնյանը, ես իրեն խորհուրդ կտայեմ նաև շատ ավելի քիչ կարդալ ադրբեջանական պրոպագանդիստական գրքերը։ Հավանաբար ինքը բավականին այդպես մեծ սեր ունի այդ ադրբեջանական գրքերի նկատմամբ եւ երևի հենց ադրբեջանական փորձագետներից է ստանում այդ տեղեկատվությունները, որոնք հետո ինքը որպես թեզեր, նարատիվներ հնչեցնում է Հայաստանի Հանրապետության տարածքում։ Ինչ վերաբերվում է այն կարծիքին, որ ԿՊԱ-ականները կարող են դուրս գալ Նիկոլ Փաշինյանի դեմ կամ ձևավորեն ինչ-որ պրոռուսական խումբ կուսակցության ներսում, ես սկեպտիկ եմ այս հարցում, չեմ կարծում, որ դա հնարավոր է եւ այդպիսի ցանկություններ ունեն ԿՊԱ-ականները, որովհետեւ ակնհայտ է, որ այսօր քաղաքացիական պայմանագիր կուսակցության եթե ոչ բոլորը, ապա 99%-ը ուղիղ կամ անուղիղ կապ ունեն արևմտյան ուժերի հետ, ունեցել են կամ հիմա ունեն։ Դա փաստացի այդպես է միշտ եղել, որովհետև եթե ուսումնասիրենք այդ մարդկանց բիոգրաֆիաները, ակնհայտ կդառնա, որ իրենք ժամանակին աշխատել են կամ ծառայել են ինչ-որ կազմակերպություններին արևմտյան, որոնք ֆինանսավորվել են Մեծ Բրիտանիայի կողմից, Միացյալ Նահանգների կողմից եւ Եվրամիության կողմից։ Եվ չեք գտնի այնտեղ գրեթե մեկ անձնավորություն, ով աշխատել էր ժամանակին ինչ-որ կազմակերպության մեջ, որը ֆինանսավորվում էր Ռուսաստանի կողմից։ Դրա համար իրենց ուղղակի ես չեմ պատկերացնում, թե ոնց են իրենք ձևավորելու այդ պրոռուսական խումբը ԿՊ-ի ներսում։ Իհարկե հասկանալի է, որ դա լինելու է արիստականորեն, այսինքն ձև են տալու իրենց, որ պրոռուսական են, բայց անգամ այդ իրավիճակում դժվար է ես պատկերացնում, որ դա հնարավոր է իրականացնել, բայց կա այլ կարծիք, որ կան ուժեր, դրսի ուժեր, որոնք ստիպում են այսօրվա իշխանություններին Հայաստանի Հանրապետության գնալ արտահերտ ընտրություններին։ Եվ խոսք առաջին հերթին գնում է Միացյալ Նահանգների մասին, որովհետև այսօրվա ԿՊԱ-ականները, եւ եթե մենք խոսում ենք ավելին ամբողջ ազգային ժողովի մասին, մեծամասնությամբ ինքը այնտեղ գտնում են պատգամավորներ, ովքեր հիմնականում կապ ունեն Եվրամիության հետ։ Եվ շատ քիչ են ուժեր եւ մարդիկ, ովքեր ուղիղ կապ ունեն Միացյալ Նահանգների եւ Մեծ Բրիտանիայի հետ։ Դրա համար Մեծ Բրիտանիան եւ Միացյալ Նահանգները իրենք ցանկանում են, որ այդ արտահայտ ընտրությունները տեղ ունենան եւ Հայաստանի ազգային ժողովում հայտնվեն ուժեր, որոնք ուղիղ կապ ունեն հենց Միացյալ Նահանգների հետ եւ կիրականացնեն այն բոլոր ցանկությունները, որոնք կիջեցնին Վաշինգտոնը եւ Լոնդոնը։ Եվ այդ երկու ուժերը հասկանում են, որ Նիկոլ Փաշինյանը, տեսեք, դուք ինքներդ եք դրա մասին նաև խոսում եւ որոշ փորձագետներ, որ Նիկոլ Փաշինյանը փաստացի ձգձգում է այն process-ները, որոնք պետք է տեղ ունենան Հայաստանի Հանրապետությունում, խոսքը գնում է այդպես կոչված խաղաղության պայմանագրի մասին, որ դա պետք է ստորագրվեր ժամանակին, խոսքը գնում է միջանցքի մասին, խոսքը գնում է ռուսական ուժերի մասին, որոնք պետք է հանվեն Հայաստանի Հանրապետության տարածքից առաջին հերթին, իհարկե 102-րդ ռազմաբազան։ Այդ ամեն ինչը Նիկոլ Փաշինյանը ձգձգում է այդ process-ները։ Նիկոլ Փաշինյանը ձգձգում է միայն այն պատճառով, որ ինքը շատ լավ հասկանում է, թե ինչ մեծ սպառնալիք է իր համար լինելու, իր անձնական սպառնալիք է լինելու, եթե ինքը գնա նման քայլերի։ Հասնեց Արցախը, ինչ որ կերպ մարսեց, չնայած ես չեմ կարծում, որ ինքը կմարսի Արցախի հանձնումը, վերջի վերջո պատժվելու է շատ դաժանորեն եւ խստորեն օրենքի շրջանակներում իհարկե, բայց ինքը շատ լավ հասկանում է, եթե գնա այդ քայլերին, արդեն 102-րդ բազա ռուսական ուժերին, դա արդեն կնշանակի, որ ինքը ոչ թե ներսի ուժերի դեմ է դուրս գալիս, այլ դրսի ուժերի դեմ է դուրս գալիս։ Իսկ դա Նիկոլ Փաշինյանի համար ավելի վտանգավոր է, քան ներսում, ինքը ներսում, եթե տեսնում եք, ամեն կերպ իրեն հաջողվում է մինչ օրս այդ մանիպուլյացիաներով, կերտ լուրերով, ֆեյք լուրերով մարդկանց մոլորության մեջ գցել։ Ստացվում է, փաստացի այդպես է, ցավում եմ իհարկե, որ մեր հայրենակիցներից գալի մասը այդ մակարդակի է գտնվում, որ իրենց շատ հեշտ մանիպուլացնում են, բայց դրսի ուժերի չի ստացվում մանիպուլացնել։ Եվ սա նաև վերաբերվում է այդ ԿՊ-ի մեջ պրոռուսական ուժ ձևավորելու մասին,
Dar ես իրենց չի հաջողվի, ես կարծում եմ, ոնց են իրենք պատրաստում այդ ուժով խաբել օրինակ Մոսկվային, հա, ասեն որ տեսեք, սա է, սա պրոռուսական ուժ ունենք մեր ներսում, այդ ովքեր են պրոռուսական լինելու, Սուրեն Պապիկյանը, պրոռուսական են, չէ, իրենք ոչ այդ պրոռուսական են, Անդրանիկ ներողություն ռեպլիկի կարգով, որքան իրենք դիրքավորվում են ապագայի համար, որ երբ որ արդեն հասկացվի ի վերջո Հայաստանում որոշողը Ռուսաստանն է թե Ադրբեջանը, որ իրենք հետագայում ասեն դե տեսակ, մենք արդեն անցել ենք ձեր կողմը, մենք զգում ենք, մենք ձեզ ենք պատրաստարել։ Նույնը սպասում են, եթե Աստված մի արած, թե Ադրբեջանը Հայաստանում որոշող լինի, իրենք այսպիսի հայտարարություններով դիմելու են Ադրբեջանին, բայց ասում են ադրբեջանցիների համար կապ չունի դու Նիկոլական ես, թե Հականիկոլական, իրենք հաշվեհարդար են տեսնելու բոլորի հետ։ Չէ, Հայաստանում միայն մեկ ասողը կա, դա Հայաստանի Հանրապետության բնակչությունն է, մեր քաղաքացիներն են։ Եվ եթե իրենք ցանկանան, այսօրվա իշխանությունը մեկ օրում պատմություն կդառնա ուղղակի, մեկ օրում։ Բայց ցավոք դեռևս դա չի աջակցում անել, մեր հայրենակիցների մեծամասնությունը անտարբեր է վերաբերվում այն բոլոր իրադարձություններին, քաղաքական իրադարձություններին, որտեղ են ունենում Հայաստանի տարածքում Արցախի հետ ժամանակին կապ ունեին։ Ուղղակի անտարբեր են, տարբեր պատճառներ կա, սրա մասին մենք շատ ենք խոսել, բայց խոսողը, ասողը միայն Հայաստանի Հանրապետության քաղաքացիներն են։ Հավատացեք, եթե Հայաստանի Հանրապետության բնակիչները մեզ թվով դուրս գան փողոց և իրենց ասելիքը ասեն, ո՞նց ինչ Ադրբեջան, ինչ Թուրքիա, ինչ Ռուսաստան, ինչ Միացյալ Նահանգներ, ոչ մեկ ոչինչ չի կարող անել։ Հավատացեք, այդպես է, ոչ մեկ ոչինչ չի կարողանա անել։ Դրա համար ստեղ մենք պետք է աշխատենք այդ ուղղությամբ, որ փորձենք մեր հայրենակիցներին հասկացնել, որ իրենք են այդ ասողը մեր պետության մեջ, իրենք են որոշողը, թե ով է գտնվելու իշխանությանը, և իրենցից է կախված հայկական պետությունը լինելու է, թե չլինելու։ Որովհետև եթե մեծամասնությունը չցանկանա պաշտպանել անվտանգությունը Հայաստանի Հանրապետության, չցանկանա մտահոգվել այդ իրադարձությունների մասին, որ տեղի կապված են Հայաստանի հետ, ապա հայկական պետությունը կարող է դառնալ ադրբեջանական, կարող է դառնալ թուրքական, կարող է դառնալ ռուսական, ամերիկյան, բայց որպես անկախ պետություն քաղաքական քարտեզի վրա ինքը դադարեցնի լինել։ Սրանում է այդ վտանգը, սրա մասին ենք անընդհատ մենք խոսում։ Եվ բոլորս պետք է մեր ուժերը ուղևորենք հենց այդ ուղությամբ, որ մեր հայրենակիցներին հասկացնենք, որ իրենք են որոշողը, իրենք են ասողը, և ոչ մի ուժ, ոչ ներսում, ոչ դրսում չի կարողանա իրենց դեմ ելնել, եթե միավորվեն և դուրս գան փողոց։ Եվ վերջին հարց Լավրովի ասուլիսներ այսօր, որտեղ Լավրովը մեկ անգամ վերահաստատում է այն, որ Արցախի կարգավորման հարցը փակել է Նիկոլ Փաշինյանը, խոսեց այն մասին, որ Ռուսաստան, Ադրբեջան, Հայաստան բանակցություններում երբևէ խոսք չի եղել Զանգեզուրի միջանցքի մասին, և ևս մեկ անգամ վերահաստատեց, որ ԵՄ դիտորդները Հայաստանում են, որպեսզի, ինչպես Լավրովն է ասում, հոտոտեն իրենց Ռուսաստանի զորքերը։ Խնդրեմ, նախ ինչ վերաբերվում է այն խոսքերին, որ Նիկոլ Փաշինյանն է մեղավոր, որ այսօր Արցախը օկուպացված է Ադրբեջանի կողմից, դա իրականություն է։ Ցավոք այդպես է տեղ ունեցել, երբ որ հոկտեմբերին 2022 թվականին Նիկոլ Փաշինյանը Պրաղայում ստորագրեց այդ փաստաթուղթը կամ համաձայնությանը եկավ Ադրբեջանի նախագահի հետ, Ալիևի հետ, որ ճանաչում են միմյանց տարածքային ամբողջականությունը, և Արցախը, Հայաստանը պատմության մեջ առաջին անգամ պաշտոնապես ճանաչեց որպես Ադրբեջանի մաս։ Հենց այդ ամեն ինչից սկսվեց բոլոր այդ դժբախտությունները, որոնք տեղ ունեցան Արցախում, բլոկադան սկսվեց, հետագա այդ պատերազմը տեղ ունեցավ, էթնիկ զտումներ տեղ ունեցան, և փաստացի այսօր մենք ունենք Արցախ, Արցախը օկուպացված է ԹՇՆԱՄ-ի կողմից։ Ես իհարկե վստահ եմ, որ սա ժամանակավորապես բնույթ է կրում, և եթե իրոք մեր հայրենակիցները ցանկանան միավորվեն, աշխատեն այդ ուղությամբ, տարիներ կարող են անցնել, տասնյակ տարիներ կարող են անցնել, բայց մենք Արցախը կկարողանանք նորից վերականգնել, նորից վերադարձնենք։ Բայց եթե շարունակվի այսպես, ինչպես այսօր է շարունակվում, ոչ միայն Արցախով կսահմանափակվի Ադրբեջանը, այլ կփորձի նաև այլ տարածքներ Հայաստանի Հանրապետության օկուպացնել։ Ինչ վերաբերվում է միջանցքի հարցին, Լավրովի կողմից այդ հայտարարության, ստեղ ես կարծում եմ, Լավրովը մի փոքր ստում է,
Որովհետև այնուամենայնիվ, եթե 2020 թվականի նոյեմբերի 9-ի փաստաթղթի մեջ 9-րդ կետում հստակորեն չի խոսում նրա մասին, որ դա միջանցք է, բայց խոսում է նրա մասին, որ վերահսկողությունը այդ ճանապարհի, որ պետք է անցնի Հայաստանի Հանրապետության տարածքով, վերահսկողությունը իրականացնելու են ռուսական ուժերը։ Բայց եթե քո տարածքում այլ պետության ուժերը վերահսկողություն են իրականացնում, դա արդեն նշանակում է միջանցք։ Բայց միջանցքը էլ ո՞նց է լինում։ Հենց անպայման է նշել միջանցք բառը, որ միջանց լինի։ Ոչ։ Ավելի կարևորը, թե ինչ է տեղ ունենում պրակտիկայում, հա, իրոք, իրոքից ինչ է տեղ ունենալու։ Եվ ստեղ Ռուսաստանը, անկեղծ պետք է ասենք, դիսով չափ Լավրովը ստում է։ Ստեղ Ռուսաստանի, իհարկե Ռուսաստանի շահերից է դուրս գալիս, որ ճանապարհ անցնի Հայաստանի Հանրապետության տարածքով, որը վերահսկվելու է Ռուսաստանի Դաշնության կողմից։ Որովհետև այն պատերազմը, որ տեղ է ունենում Ուկրաինայում, ուղղակի փակել է բոլոր հնարավորությունները Ռուսաստանի համար կապ հաստատել Եվրամիության հետ, եվրոպական պետությունների հետ, իսկ Եվրոպան ամբողջական ինքը տարբերվում է, չէ՞, այնտեղ կան պետություններ, որոնք ցանկանում են Ռուսաստանի հետ կապ ունենալ։ Այդ կապը հիմնականում այսօր տեղ ունենում Թուրքիայի տարածքով, Թուրքիա, Վրաստան, Ադրբեջան, Հայաստան ինչ որ չափով։ Եվ Ռուսաստանին անհրաժեշտ է, որ հնարավորինս այդ ալտերնատիվ ճանապարհները Կովկասի տարածաշրջանով շատ լինեն։ Հիմնական ճանապարհը այսօր երկուսն են։ Մեկը ծովով է այդ ճանապարհը Ռուսաստանի Թուրքիայի միջև, մյուսը Վրաստանի տարածքով է։ Վրաստանը բոլորդել ինքնուրույն տեսնում եք, որ անկայուն է։ Ավելի մոտ ապագայում այնտեղ ընտրություններ են լինելու եւ կարող է իրադարձություն փոխվի եւ բոլոր ճանապարհները փակվեն Ռուսաստանի համար։ Դրա համար Ռուսաստանին ցանկալի է, որ այլ ճանապարհներ լինեն, ալտերնատիվ ճանապարհներ լինեն։ Այդ ալտերնատիվ ճանապարհներից մեկը Ադրբեջանի տարածքով, Հայաստանի տարածքով, Նախիջևան, Թուրքիա, դա է։ Բայց Ռուսաստանին անհրաժեշտ է, որ ինքը վերահսկի այն մասը, որ ասելու է Հայաստանի Հանրապետության տարածքով, որովհետեւ եթե ինքը ունի վստահություն Ալիևի նկատմամբ, Էրդողանի նկատմամբ, ապա որևէ վստահություն Փաշինյանի նկատմամբ չունի Պուտինը։ Ստանում է այդ ամբողջ խնդիրը։ Դրա համար ինքը ցանկանում է այդ վերահսկողությունը վերցնել իր վրա։ Դա իր շահերից է, դա Ռուսաստանի շահերից է, բայց մեր պետության շահերի հետ դա որևէ առնչություն չունի։ Որևէ պետություն Հայաստանի Հանրապետության տարածքով անցնող ճանապարհները չպետք է վերահսկի։ Լինի դա Ռուսաստանը, լինի դա Իրանը, լինի դա Միացյալ Նահանգները, Եվրամիությունը, Թուրքիա, Ադրբեջան, կապ չունի։ Չինաստան, չգիտեմ, այնտեղ ով ուզում է լինի։ Միայն Հայաստանի Հանրապետությունը պետք է վերահսկի բոլոր ճանապարհները, որոնք անցնում են Հայաստանի Հանրապետության տարածքով։ Սա է մեր սուվերենությունը, անկախությունը նշանակում։ Այդ հիմա Ռուսաստանը կընդուներ, եթե Հայաստանը առաջարկի, օրինակ, մի ճանապարհ անցնի Կրասնադարի կամ, չգիտեմ, այնտեղ Հյուսիսային Կովկասի տարածքով, եւ այդ ճանապարհը վերահսկվի հայկական զորքերի կողմից։ Օրինակ, Վերին Լարսը, այնտեղ անընդհատ ինչ որ խնդիրներ են, չէ՞, առաջանում։ Դե դո իրենք թույլատրեն, որ հայկական զորքերը վերահսկեն այդ ճանապարհը, որ ոչ մի խնդիր չառաջանա։ Իհարկե չեն համաձայնվի, այդ որը պետությունը կհամաձայնվի, որ իր տարածքում այլ պետության զորքերը գտնվեն եւ վերահսկեն անվտանգությունը ճանապարհի։ Դրա համար այս հարցում ստեղ պետք է անկեղծ խոսենք։ Այս հարցում Լավրովը դիսով չափ ստում է։ Այլ հարցում, որ Արցախը հանձնել է Նիկոլ Փաշինյանը, դա փաստ է։ Դա փաստ է։ Շնորհակալություն, Անդրանիկ։